Սա, գիտեք, ինչ շատ մեծ նշանակություն ունի, որովհետև մեր մեջ արթնացնում է այն ամեն տառապանքը, որ քաշել են մեր նախնիները։ Դրա համար թեկուզ մենակ, թեկուզ խմբով բոլորը գալիս են, որպեսզի նշեն, հիշեն եւ չմոռանան, ոչինչ չմոռանան։ Եթե մոռանան, ուրեմն ապագա չկա։ Իսկ ինչ պետք է փոխանցենք անտարբեր միջազգային հանրությանը։ Անտարբեր միջազգային հանրությունը թող բարի լինի, տեսնի, թե ինչքան Հայաստանի բնակիչներ, ես չեմ ասում Երևանի միայն, ամբողջ Հայաստանի բնակչությունը ինչպես է գալիս եւ հիշում։ Միջազգային հանրությունից ակնկալիքներ ունեք։ Շատ լավ կլիներ, որ ունենանք, էդ էլ կախված է մեր վարած քաղաքականությունից։ Նիկոլ Փաշինյանը, օրինակ, ասում է, որ Մեծ Եղեռնի ընդունումը, ճանաչումը առաջնահերթություններից չէ քաղաքում։ Ինձ թվում է, այն ինչ որ կախված է մեր պետության հետ, ամեն ինչն էլ առաջնություն է։ Բան չունեմ առանձնապես, ուղղակի Ինչ խորհուրդ ունի այսօրը ձեր։